ուղևորներ, ուրեմն այսօր պատրաստելու ենք ձուկ բանջարեղենով ջեռոցում։ Ինչպես տեսնում եք, հիմնական բաղադրիչները ձուկ, կարտոֆիլ, լոդիկ, կանաչ պղպեղ, ծիծակ, սող, սխտոր, լիմոն, սամիտ, դափնու տերև, շորացած նանա և ցիտրոն, կարակ, մի փոքր տոմատ ենք օգտագործելու, սև և կարմիր խամեմունքներ, աղացած պղպեղներ։ Այսքանը սիրելիներս, նախորոք ես ջեռոցը միացրել եմ, որպեսզի լավ տաքանա, դե ինձ սիրելիներս սկսեցինք, ուրեմն սկզբի համար մեզ ինչ է պետք։ Ձուկը, այսպես, ասեմ, որ ես նախորոք ձուկը լավ լվացել եմ, աղ եմ արել և դրել եմ աղի մեջ, հիմա աղը լավ մեջն է մտել, իր համը ամբողջությամբ կպահպանի։ Հիմա այսպես ձուկը կտրեցինք, ինչ ենք անում։ Ձուկը հիմա մի կողմ ենք դնում, անցնում ենք բանջարեղենին։ Ուրեմն սկզբի համար պատրաստում ենք սոուսը, որպեսզի բանջարեղենով մենք լցոնենք ձուկը, ինչա պետք է սոուսի համար։ Չորացրած ցիտրոն, նայեք, մի քիչ նանա, տոմատ, հիմա մի քիչ ջուր ենք, աղ, ես աղ եմ արել, բայց սոուսի մի քիչ պետք է ուզում, սև պղպեղ, կարմիր պղպեղ և սխտոր։ Սխտորով շատ համեղ եմ, բոլորը խառնում ենք այնտեղ։ Մի փոքր էլ և ամերը լավը լինի։ Հիմա սոուսը պատրաստելուց հետո դնում ենք մի կողմ, լիմոնը, մի փոքր այդպես կտրում ենք, և այսպես սոուսի մեջ ենք, նայում եք, այսպես սոկ ամբողջությամբ։ Ամբողջի սոկը դուրս գցեց։ Թողնում ենք համերը ամբողջի իրար խառնվի։
Նորից տեղափոխում ենք համանի մեջ, հերթականության բոլորը գտնում ենք և շարունակում։ Ինչպես տեսնում եք, ծիծակները նորից այս ամբողջ կոթի մասը լրիվ մաքրել եմ, ծիծակները այսպես նորից մեջտեղից բացվածք ենք անում։ Դե ինձ սիրելիներս, արդեն սկսենք սոուսը քսել և լցոնել։ Նայեք։ Սոուսից լցնում ենք այս արանքները, որ կտրված ենք արել։ Նաև մեջ։ Եվ ամբողջությամբ տարածում ենք։ Իրա վրա սեկանսներն այսպես ամբողջությամբ տարածում ենք։ Կարակ։ Կարակ ենք դնում։ Կարակից հետո, որ ասում եմ պամիդորը, ես ես ձեր եմ վերցրել օլիքները, այս սրա համար երկարությամբ նայեք սիրելիներս։ Երկարությամբ շատ լավ է։ Դափն ու տերևը այսպես հարացնում ենք, նորից ամբողջ իրավիճը կողմեք։ Սամիտ այսպես վերցնում ենք, հենց այսպես սիրելիներս նայեք։ Հիմա ինչ ենք անում, ցույց տամ ես ձեզ, այսպես տեսնում եք հիմա մեջը առատ, ամեն ինչից սենց նորից ցույց տամ, նայեք սիրելիներս, մի հատ էլ ծիծակ մեջտեղից ստացած, այս բոլորը այսպես տեղավորում ենք։ Եվ ինչ ենք անում։ Որպեսի դուրս չհատվի։ Շատ համով է, սիրելիներս խորհուրդ եմ տալիս, պատրաստեք այս տարբերակով և տեսեք ինչքան լավ է։ Հարյուրութ աստիճանում պետք է թողնեմ 45 րոպե։ Այսպես։ Հիմա կասեմ ոնց եմ անել, նայեք հրում, հիմա նորից սոուս ենք լցնում ավակ, նայեք, այսպես
Լցնում ենք նաև այդպես կտրվածքի մեջ սող կարակ Լոլիկ Ախտեղ Նույնից Եվ այլ այսպես ծիծակ Նայք մեջին չեմ արել և ծիծակով սահմանափակում ենք և այլ այսպես թակում որպեսզի չկարծվի ու տարածվի Հիմա նորից ամբողջությամբ ամբողջ սոուսը մեզ շատ է պետք գալու նայեք այսպես Հիմա այդ բոլորը մաքրեմ ու շարունակենք Այս ամանի մեջ ենք դնելու ջեռոցում Հիմա կարտոշկեն կտրտենք և հերթականությամբ շարենք Այսպես Հիմա այս ամբողջը նորից մի փոքր ցեթ ենք անում կերամիկական ջեռոցամանի մեջ և հերթականությամբ շարում սիրելիներս նայեք Կարտոշկիկներ ենք սոուս անում Կարտոշկի վրա նորից և հիմա նայեք
Նայեք լոլիկ ենք շարում, շատ համեղ է, այս տարբերակով փորձեք կտեսնեք ինչքան լավն է լինում սիրելիներս, ես միշտ այսպես եմ անում, տարբեր տարբերակներ կան, բայց փորձեք նաև այս տարբերակը շատ համեղ է, հիմա նորից սամիթեմ, այսպես, ու ակի լսնում, և ինչ ենք անում, ծուկը, այդ նայր, հենց այսպես, ամբողջը լսոնված, անում ենք, հեռոցամանի մեջ, այսպես, նորից, և մեջերն ենք լցնում, այս մի ծիծակներ կտնենք այսպես մեջտեղին, և հիմա կասեմ վերջում ինչ է, նայեք սիրելիներս հիմա վերջում, այսպես, չնայած որ սոուսի մեջ մենք արդեն լիմոն արել ենք, բայց նաև այսպես, այդ սիրելիներս նայեք տեսեք, հիմա հենց այսպես դնելու ենք ջեռոց 180 աստիճանի տակ 40-ից 45 րոպե նայեք պատրաստի վիճակում ցույց կտամ ես ֆոլգայով պետք է վերանը ծածկել նայեք հիմա ուղարկում ենք ջեռոց ինձ սիրելիներս ահա նայեք արդեն բերանը բաց եմ թողել որովհետև ինքը լավ էփել է արդեն տակն էլ մի փոքր ավելացրել եմ արդեն 200 աստիճանի վրա եմ դրել հիմա այսպես արդեն լավ էփել է ես մայոնեզով սոուս եմ պատրաստելու վրան կսեմ կարմրի և վերջ արդեն հանում ենք ամբողջությամբ պատրաստել դե ինձ սիրելիներս հիմա նայեք հանել եմ տեսեք ոնց է արդեն պատրաստել ծիծակները ոնց են խորովել կարտոշկիկը ոնց են հիմա հանես արդեն մայոնեզով սոուսն է կսեցին նայեք ոնց է ջեռոցում ամբողջը էփել խորովել պատրաստել ինչպիսի համոհոտ է ընկել տարածվել դասելու չի նայեք հիմա նորից դնելու եմ ջեռոց կարմրի և վերջ նայեք հիմա սիրելիներս լիմոններից հետ ինչպես են ամբողջությամբ խորովել վերջ արդեն հանում եք սիրելիներս նայեք ինչքան լավն է եղել ինչքան լավ ջեռոցում էփել է խորովել է կարմրի նայեք
Հիմա այս ամբողջը կտեղափոխեմ ես մատուցամանի մեջ և նորից ցույց կտամ։ Շատ լավն եմ խորս եմ տալիս, պատրաստեք և չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին, սիրելիներս։ Դեն սիրելիներս նայեք հանդիցի ամանի մեջից, մատուցամանի մեջ տեղափոխեցի հիմնեք ամբողջը պատրաստ է, շատ համեղ է, խորհուրդ եմ տալիս պատրաստեք և կտեսնեք և համը կփորձեք և կտեսնեք ինչքան լավն է ուզում։ Դե ինձ սիրելիներս այսօր այսքանը, պատրաստում ենք սիրով, պատրաստում ենք համեղ և պատրաստում ենք երեխեք։ Հաջողություն այսօր այսքանից։